Шарни Кристаллайн Амов Джур Патмакан Ахпюрець. Մենք
իրավունք չունենք մեր երեխեքին պաշտպանել։ Հա՞։ Մեր երեխեքին պաշտպանելու իրավունք չունենք։ Մենք երեխեքին պաշտպանելու իրավունք չունենք։ Հոնը հայաստանը կարող իրացնել սահմանված կարգով։ Այո։ Հիմա կդրեմ ու դեր հավաքի շահանակի։ Շո, լավ, լավ, պարոն։ Շո, հերացի։ Արայիկ, հերացի, Արայիկ, հերացի, Արայիկ, հերացի, Արայիկ, հերացի։ Շատ ակտիվ է բարձրախոսով եւ երևում է նկատել էին ու բերման եկակեցին վերջ քնդիր են լինում ասեմ որ սա սա շատ խերջու քայլեր են այսպիսի քայլերով չեն կանգնեցնելու մեզ մենք պաշտպանելու ենք մեր երեխաներին ես այսօր իմ տղայի հետ եմ եկել այստեղ որ եթե ձերբակալել ունեն ինձ ու ձեր տղայիս իրար հետ ձերբակալեն թող ես այսօր եկել եմ արի տղաս արին իմ տղայիս հետ եմ եկել այստեղ ես այսօր իմ բոլորս հավաքվածներս այստեղ ասեմ ձեզ այս պայքարը կուսակցական չի որևիցե մի կուսակցության հետ կապված չէ այս պայքարը այս պայքարը ազգային պայքար է ժողով է թավաղան ազգային պայքար է որը նպատակ ունի թողեք խոսեմ դուք իմ ազատ խոսքի իրավունք եք ոտնարում թողեք ոտնարում եք չեք թողնում խոսել նպատակը արդանացումն է կհասնեմ այո ես թողեք խոսեմ խոսեմ կմոտենա չէ չէ հասկացան ոչոք չի արկելով իրան Արձանագրություն ենք ազում պարոն Ախոյան։ Պարոն Ախոյան։ Բարեկամ է 10000 դու անունը անունիքի համար է դու աշխատավարի դրան շուտ Բարոն Ախոյան դիմակ չկրելու համար արձանագրություն Սիգարետ էի ծխում մի քիչ ուշ կծրեցի Իրանք ունեն բայց ոչինչ մեր ոստիկաններն են Hayır, hayır, hayır. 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 Hayır,
2010 թվականին Հայաստանի Հանրապետությունը մարտական գրություն հայտարարելու մասին հայկական ծրագրի մենք թույլ չենք տալու Հարգելի ոստիկաններ, խնդրում եմ գործեք օրենքի շրջանակներում, խնդրում եմ մի ենթարկվեք անօրինական ամբորինի հրահանգներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին տուգանքի մատերիալ չէ, ինչպես ասում էր մեր սիրելի վարչապետը, դերևս այն ժամանակ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն պետք է սիրել, պետք է փայփայել, պետք է ոչ թե նվաստացնել, այլ բարձրացնել, չէ որ իրենք են բերել ձեզ իշխանության, չէ որ դուք աղաչել եք այդ իշխանությունը մեզանից և այդ իշխանությունը ստացել եք մեզանից, հիմա բարի եղեք, հարկանից եղեք մեր հանդեպ, հարկանից եղեք և ոչ թե ամեն քայլափոխի տուգանեք, 35,000 հոգու արդեն տուգանել եք դիմակի համար, ամոթ, ամոթ, աշխարհի և ոչ մի երկրում նման բան չկա, քայլեք ընդամենը 100 կիլոմետր, 150 կիլոմետր ներքև, տեսեք հարևան երկրներում կա նման բան, հիմա ուզում եք դպրոցը վերացնել, կրթությունը վերացնել, մեր երեխաներին անկիր թողնել, անկիր թողնել, ում համար, ում ծրագիրն եք դուք իրականացնում, ով է հրահանգել նման բան, ով է հրահանգել, իրականացնում է մեր պատմությանը, մեր լեզվի, մեր լեզվի, ոչ թուրք սելջուկներն են կարողացել կապել, ոչ մոնղոլներն են կարողացել կապել, ոչ բոլշևիկներն են կարողացել կապել, եւ ես վստահ եմ, որ գլոբալիստերն էլ չեն կարողանալու կապել, մենք պայելու ենք մեր լեզուն, մեր մշակույթը, մեր կրոնը, ձերքերդ հեռու մեր կրոնից, ձերքերդ հեռու հայոց եկեղեցու պատմությունից, ձերքերդ հեռու հայ քաղաքականությունից, հայ քաղաքականությունը դուք չեք ստեղծել, դա ձերը չէ, դա ձերը չէ, դուք իրավունք չունեք կպնել այնտեղ, ազգիս, պատվիս, չկպնես, ազգիս, պատվիս, չկպնես, ազգիս, գլոբալիստ, պատվիս,